Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք թուրքագետ Վարուժան Գեղամյանին։ Բարև ձեզ, պարոն Գեղամյան, շնորհակալ եմ հրավերներ ձեզ։ Պարոն Գեղամյան, երեք թուրքական կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցավ Պուտին Էրդողան հեռախոսազրույց, որի ժամանակ քննարկվել է Արցախի հարցը, նաև մի շարք հարցեր, ինչպես տեղեկանում ենք Կրեմլի հաղորդագրությունից։ Ձեր կարծիքով ինչով էր պայմանավորված Էրդողանի այս քայլը և ինչ կարևոր մեսիջներ կային այդ հեռախոսազրույցի վերաբերյալ հաղորդագրությունում։ Կարծում եմ, որ այս հեռախոսազանգը ոչ վերջինն է լինելու, այսինքն սա մի ավելի երկարատև գործընթացի մի հատված է, իսկ այդ գործընթացը, եթե շատ պարզ փորձենք բանաձևել, այ հետևյալն է, որ երկու պետություններ, որոնք այս տարածաշրջանում ունեն զգալի հետաքրություններ և բախվող շահեր, նրանք պերմանենտ բանակցությունների մեջ են, քննարկելու դիրքորոշումներ և այլն։ Այսպիսի համագործակցության, չէ, այսպիսի գործակցության ձևաչափ մենք տեսել ենք նաև այլ տարածաշրջանների պարագայում, դիցուք Սիրիա, դիցուք Լիբիա և այլն, և կարծում եմ, որ երեկվա տեղի ունեցածը հենց այս տրամաբանության մեջ է պետք դիտարկել, միևնույն ժամանակ կարծում եմ, նաև պատահական չէ ժամը, այսինքն այն ինչ այն զանգը, որ տեղի ունեցել, այն տեղի ունեցել անմիջապես Հայաստանի Հանրապետության ղեկավարի վարչապետ Փաշինյանի ուրեմն կոչից կամ ուղերձից հետո, որը ըստ էության, եթե փորձենք մեկնաբանել, ուղված էր ոչ թե հայության առաջին դրսին, այլ ուղված էր դրսի լսարանին, այսինքն այնտեղ հստակ կային ուղերձներ միջազգային հանրությանը, հստակ կային ուղերձներ դեպի այն երկրներ, որոնք այս տարածաշրջանում ներգրավվածություն ունեն, հետևաբար ըստ էության այդ զանգը նաև դրա տրամաբանական շարունակություն կարելի համարել։ Այսինքն որ Հայաստանը գնալու է մինչև վերջ և Էրդողանը որոշում է զանգել Պուտին։ Հայաստանը գնալու է մինչև վերջ պայքարելու է, ընդ որում այդտեղ կոչ է անում նաև Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը, այսպես ասենք, ավելի ակտիվ ներգրավի տեղ ունեցողի մեջ, միջամտի կամ միջնորդի, և բնականաբար դա այդ ուղերձը հստակ ընկալելի եղել բոլոր կողմերի համար, և կարող ենք ասել, որ Էրդողանի մակարդակով դրան արձագանքել է և ըստ էության դրանից հետո զանգ կատարել է, նաև խոսում է այն մասին, որ այդ ուղերձը բավական խոսում է եղել։ Ինչ կարևոր մեսիջներ կային այդ հեռախոսազանգի վերաբերյալ հաղորդագրության։ Հաղորդագրությունից շատ բան հնարավոր չէ դուրս բերել, միայն այն, որ արձանագրվել է ըստ էության, որ Ռուսաստանի Դաշնության համար անթույլատրելի է տարածաշրջանում այսպես կոչված վարձկաների, ես նախընտրում եմ ահաբեկիչների ներգրավվածությունը, և դա հստակ նաև արձանագրված էր ուղերձի մեջ, հենց այդ բառերով, վստահաբար կարող ենք ասել, որ բանակցությունում շատ ավելի կոշտ դիրքորոշումը հայտնվել այս մասին։ Երկրորդ կարևոր հանգամանքն այն էր, որ ըստ էության այդ ուղերձում նշվում էր, որ Թուրքիան որպես Մինսկի խմբի անդամ չպետք է նպաստի էսկալացիային, այլ ընդհակառակը դեեսկալացիային պետք է նպաստի, այսինքն սա էլ զսպման որոշակի մեխանիզմեր Թուրքիայի առջև դրված, կարող ենք էլի ենթադրություն անել, որ բանակցությունը շատ ավելի մանրամասն և հանգամանալի կերպով են այս ամենին անդրադարձել։ Նաև ուղերձում մի հատված կար, որտեղ ասում է, որ Վլադիմիր Պուտինն ու Էրդողանը հանդես են եկել քաղաքական գործընթացի ակտիվացման օգտին, մասնավորապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից մշակված սկզբունքների շուրջ։ Արդյոք սա հենց այն է, ինչի մասին խոսում էր Լավրովը, այսինքն 5 շրջան, հետո 2 շրջան խաղապահներ։ Ես կարծում եմ, որ ոչ, այստեղ այդպիսի բան չպետք է տեսնել, այստեղ ավելի շատ խոսքը հետևյալի մասին է։ Ըստ իս, ուղերձը այն մասին է, որ ներկա առկա ձևաչափը պետք է պահպանվի, և այդ ձևաչափը պետք է, այսպես ասենք, հարգվի և ընկալվի որպես միակ ընդունելի ձևաչափ բոլոր տարածաշրջանային խաղացողների համար։ Ակնհայտ է, որ Թուրքիան, եթե նախկինում այսպես միջնորդավորված և ոչ ուղիղ կերպով էր մասնակցում տեղի ունեցողին, հիմա այն շատ ավելի բացահայտ կերպով է մասնակցելու, այն հավակնելու է նաև շատ ավելի լուրջ տեղ գրավել դե յուրե այս բանակցային գործընթացում, և կարծում եմ, որ այս սամ խոսում այն մասին, որ առայժմ դա անթույլատրել է նաև մնացած այս պահին ներգրաված ուժերի համար առաջին հերթին Ռուսաստանի Դաշնության համար։ Արդյոք այս պատերազմից հետո հնարավոր լինելու է վերադառնալ բանակցությունների այն սկզբունքներին, որոնք քննարկվել են նախկինում, թե նոր կետից է սկսվելու, որովհետև Ֆրանսիայի նախագահն էր ասել, որ
ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում լինելու է նոր մեթոդ։ Շատ բան ինձ ըստիս կախված է պատերազմի ելքից, որովհետև ակնհայտ է, որ ինչ-որ բան փոխվելու է, ես ցտում եմ դա բոլորի համար է շատ պարզ եւ հասկանալի, նաեւ բանակցող կողմերի համար է, որովհետև տեղի ունեցածից հետո դժվար թե նույն ձևաչափը, նույն ինտենսիվությամբ, նույն այսպես մեթոդաբանությամբ շարունակվի։ Միևնույն ժամանակ նորից կախված է, թե որ կողմը ինչպեսին է դուրս գալու պատերազմից, որովհետև ինչպես հասկանում եք, բանակցությունները դրանք ռազմիդաշտի շարունակություն են, ինչպես դասական ժամանակին ասել է, հետևաբար այս պարագայում հայկական բանակի հաղթանակի դեպքում մենք ունենալու ենք բոլորովին այլ դիրքեր այդ պատերազմում եւ ճիշտ հակառակ։ Այսինքն այս պայն ամեն ինչ ռազմաճակատում է որոշվում։ Կարծում եմ, որ շատ վաղ է խոսել նրա մասին, որ կարող է թուղթն ավել ազդեցիկ լինել, քան ռազմաճակատում տեղի ունեցողը, որովհետև երկու կողմերն էլ, եւ դա երեք հատկապես Երևանի վարչապետի կոչից հետո, որ Հայաստանն էլ չի պատրաստվում ապավինել բանակցային մեթոդներին, առաջնայնություն տալ դրանց, մինչդեռ դա շատ վաղուց նաեւ ֆիքսել էր ադրբեջանական կողմը, այսինքն իր գործողություններից տրամաբանորեն բխում է այն, որ ռազմաճակատում տեղի ունեցողն է ամենակարևորը։ Իսկ այնուամենայնիվ դիվանագիտական ճանապարհով հնարավոր է կանգնեցնել այս պատերազմը։ Ես կարծում եմ ոչ։ Ես կարծում եմ շատ բան կախված է, թե այդ պահին դիրքային առավելությունը ում կողմը կնի եւ ռեսուրսային առավելությունը ում կողմը կլինի։ Թուրքիայում ինչպես են արձագանքել Պուտին-Էրդողան հեռախոսազրույցին, մասնավորապես թուրքական, թուրքալեզու մամուլը ինչ է գրում այս մասին։ Ես ցավոք չեմ հասել երեկվա արձագանքին դեռ ճանոթանալ, բայց ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ եթե վերցնենք ամբողջ այս շուրջ 20 օրյակը, ապա կտեսնենք, որ եթե նախկինում առաջին օրերին հատկապես այս թեմային մասնակիցեր լինում գրեթե ամբողջ տեղեկատվական դաշտը, այդ թվում դրանում ներգրաված պայմանական կոչենք մտավորական խաղը, այսինքն լրագրողներ, հրապարակախոսներ, քաղաքագետներ, ապա այժմ ինտենսիվությունը հենց Թուրքիայում շատ ավելի նվազ է, եթե օրինակ առաջին օրերին դա օրինակ սոցիալ-ցանցային գրառումների հիմնական թեման էր, ապա այժմ մնավ այդպես չէ, եւ սա խոսում է այն մասին, որ բուն Թուրքիայի հասարակության ներսում Արցախյան հարցը կամ տեղունես շարունակող պատերազմը չի հանդիսանում համար մեկ խնդիր կամ առաջնային մեկ-երկու խնդիրներ, այնտեղ կա շատ ավելի լուրջ խնդիրներ, որոնց հետ թուրքական հասարակությունը ամենուր բախվում է։ Միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ քաղաքական ռազմական վերնախավը ճիշտ նույն ինտենսիվությամբ շարունակում է խոսել ուրեմն պատերազմի մասին, եւ ես գոնե հրդրաբանության մեջ ըստ էության լուրջ փոփոխություն չեմ արձանագրել, որ ավելի թույլատված լինի կամ ավելի ուժեղացած լինի, նույն կոչերն են, նույն հրդեհաբանությունն են, ավելին նույնիսկ այսպես կոչված պայմանական անդիմադիր կուսակցությունները կամ իշխանության մաս կազմող կուսակցությունները եւս իրենց հերթին շատ հստակ արձանագրում են այն փաստը, որ ամեն ինչ վճռվում է ռազմիդաշտում, վերջերս ազգենական շարժում ազգինամոլական կուսակցության ղեկավարը Դևլետ Բահչելին կուսակցական նիստի ժամանակ մի քանի օր առաջ շատ խոսուն ձևով բանաձևեց տեղի ունեցողը, եթե Հայաստանը այս պատերազմում դուրս գա հաղթած, ապա մենք կորցնենք, ապա Ադրբեջանի թերքության համար կսկսվի շատ բարձր շրջան։ Իսկ սա ըստ էության բանաձևումը հետևյալ է. Հայաստանի հաղթանակի պարագայում Ադրբեջան պետության որպես պետական կազմավորման գոյությունն իսկ հնարավոր է հարցականի տակ դրվի այն ձևով, որ այն այժմ կա։ Սա կարծում եմ իշխանության ընդհանուր դիրքորոշումն է, եւ այս դեպքում ուղղակի իշխանության մաս կազմող ավելի փոքր կուսակցության առաջնորդն է դա բարձր ամբիոնից հայտարարում։ Մնացած մասով ըստ էության բոլորն են հասկանում, որ այս տարածաշրջանում այդ բախումը ինչ որ առումով պրոքսի պատերազմ է Ռուսաստանի եւ Իրանի հետ։ Ռուսաստանը ինչ դիրքորոշում կորթեգրի ձեր կարծիքով այս հարցում, հաշվի առնելով Թուրքիայի չդադարող ագրեսիվությունը տարածաշրջանում։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնության համար ակնհայտ է այստեղից բխող հնարավոր սպառնալիքները, եւ դա նաեւ ըստ էության արդեն իսկ վերջի 3-4 օրերին բարձրացվել է մի քանի անգամ մի կողմի մակարդակով։ Դե ենք այդ կարող ենք դատել միայն նրանից, ինչ որ տեստում ենք, հա, մենք չենք տեստում այդ հետ գուլիսային աշխատանքը, եւ 3-4 առաջին օրը ուրեմն Կովկասում, ռուսական Կովկասում տեղ ունեցած օպերացիան հատուկ ոստիկանական որոշ ժամանակներում, այսինքն հակաաբեկչական որոշ ժամանակներում ձերբակալում են վարձկաների, որոնք ժամանել են արտասահմանից, նաեւ կարծում եմ այդ մեծ պատկերի մի փոքր հատվածն է եւ շատ խոսուն հատվածն է։
Այսինքն այստեղ մենք գործ ունենք ոչ թե պարզապես մի կողմից մենք գործ ունենք Ռուսաստանի որպես միջնորդի, ընդ որ շահագրգռված միջնորդի առաքելության հետ, բայց միևնույն ժամանակ հասկանալի է բոլորի համար, որ այս տարածաշրջանը նաև ռուսական կենսական անվտանգության շահերի տարածաշրջան է։ Հետևաբար այդ անվտանգային շահերը չեն կարող ավելի ցածր լինել, քան նույն միջնորդական առաքելությունից բխող հետաքրություն եւ կարծում եմ, որ սա հայկական կողմից նաև շատ հստակ բարձրաձայնվել է մի քանի անգամ տարբեր հարթակներ։ Ձեր խոսքում էլ նշեցիք հեռախոսազրույցում մահաբեկիչների թեմայի մասին ըստեյության։ Ձեր կարծիքով որոնք կլինեն Թուրքիայի հետագա քայլերը, հաշվի առնելով նաև միջազգային հանրության բավականին կոշտ արձագանք այս թեմային։ Էլի շատ բան բխում է ռազմաճակատի գծում տեղի ունեցած, ուրեմն կամ ամրագրված այդ պահին իրավիճակից, այս պահին ակնհայտ է, որ առնվազն դիվանագիտական եւ նյութատնտեսական ճանապարհով աջակցությունը չի դադարում Ադրբեջանին, գոնե այդպես այդպիսի փաստեր, հակառակը պնդող փաստեր մենք չունենք։ Ինչ վերաբերում է մոտեցմանը, կարծում եմ, որ այս պարագայում Թուրքիան հետաքրքրված է ոչ միայն Ադրբեջանի հաղթանակով, այլ հետաքրքրված է նրանով, որ Ադրբեջանը լիարժեք ընկնի թուրքական ազդեցության տակ, եւ այս մտահոգությունը կարծում եմ նաեւ կա Ադրբեջանում, որովհետեւ եթե չլիներ, ապա դժվար թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իր հարցազրույցներից վերջին մեկում նշեր հատուկ դրա մասին, որ ինձ ասում են, որ մենք կախված ենք դրանից այդ հայտնի արտահայտությունը, սա խոսում է այն մասին, որ դա իսկապես անհանգստացնում է։ Նաև Թուրքիա Մոսկվայում այդ պայմանավորվածության վերաբերյալ ամենքեր փորձում են շեշտել, որ ինքնին են որոշել, այո։ Սա այսինքն բավական լուրջ խնդիր է, նաև վարձկանների տեսանկյունից։ Հիմա պատկերացրեք, այդ վարձկանները չեն գնում այդտեղից, այսինքն պատրաստվում այս փուլը ավարտվում է, այդ վարձկանները մնում են, դա հասկանում եք, չէ՞, ինչ խնդիր է գլոբալ ահաբեկչական կենտրոնը։ Եվ նաև բուն Ալիևի ռեժիմի համար, այսինքն դա ֆանտաստիկ կարող խնդիր է, եւ մյուս կողմը, որ եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ թուրքական կողմն է այստեղության կոորդինացնում բավական մեծ մասը գոնե օթային հարցակման գործողությունները, ապա սա եւս կախման մեջ ընկնելու բան է, հա, ես գնդու փորձառություն ինքդ չես ձեռք բերում, այդ փորձառությունը երկրորդ կողմն է ձեռք բերում, միջդեռ դու լիարժեք կախված ես այն որոշումից, որոնք ընդունում են ոչ թե քո երկրում, այլ մեկ այլ երկրում։ Սա լուրջ խնդիր է, եւ ուզում եմ հաստատ շեշտել, որ կամ արձանագրենք ավելի ճիշտ, որ մշտապես թուրք-ադրբեջանական հարաբերությունների մասին խոսելիս մենք ելնում ենք այն դրույթից, կանխադրույթից, որ այդ հարաբերությունները սահուն են եւ առանց որևէ խոչընդոտի են։ Միջդեռ ակնհայտ է, որ այդ հարաբերություններում կան այդպիսի խնդիրներ, եւ սա գուցե նաեւ մեր կողմի աշխատանքի հնարավոր դաշտ։ Թուրքիան եւ Ադրբեջանը համատեղներ տեղեկատվական դաշտում են պատերազմում ընդդեմ Հայաստանի։ Ինչ դիրքերում ենք մենք այս պատերազմում եւ հիմնական ինչ շեշտադրումներ պետք է արվեն այս ուղությամբ։ Ուզում եմ ասել, որ թուրք-ադրբեջանական այդ տեղեկատվական համագործակցությունը սկսվել է ոչ այս պատերազմի ժամանակ, կամ ավելի ճիշտ դրա առաջին մեծ փորձարկումը տեղի ունեցել հուլիս ամսին, եւ հուլիսին հստակ նկատվեց, որ տեղեկատվական արշավները առնվազն նախագծվում են միմյանց հետ խորհրդակցելով։ Այս պատերազմում դեռ առաջին րոպեներից Թուրքիայում տեղեկատվական, ինչպես հայտնի է, դրա մասին նաև ես եմ առիթ ունեցել խոսելու, որ ակնհայտ էր, որ տեղեկացված էր թուրքական կողմը եւ նախապատրաստված էր թուրքական, այսպես ասած, ներկայությունը այնտեղ, որտեղ պետք է, լրագրողական ներկայությունը դրոն պետական մակարդակով, եւ ուզում եմ ասել, որ հաստացի ունենք մի իրավիճակ, որ այս 20-օրյակի ընթացքում հենց թուրքական մամուլն է առաջին հերթին, կամ թուրքական մեդիան է առաջին հերթին այն խոսափողը, որով ուրեմն ադրբեջանական կողմը իր ուղերձները փոխանցում է շատ ավելի մեծ լսանի, որովհետև բուն ադրբեջանական կողմի հնարավորությունները բավական սահմանափակ են, հաշվի առնելով բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքներ, հետեւաբար այդպես խողովակը, որով շատ ավելի մեծ լսանի է փոխանցում, այդ թվում նաև ոչ թուրքալեզու լսանի, ոչ թուրքական լսանի, դա իհարկե թուրքական խոշոր մեդիա կորպորացիաներն են, որոնք, որ ընդհանրապես բոլորը 90%-ը վերջին տարիներին դարձել են մերձ իշխանական կամ բուն իշխանության վերահսկողության ներքո, հետեւաբար այդ առումով խնդիր չկա, բոլոր ալիքները զուգահեռաբար տարածում են անհրաժեշտ ինֆորմացիան, որը դուրս է գալիս նաև Թուրքիայի սահմաններից դուրս։ Այնուամենայնիվ, այսքանով հանդերձ կարող եմ հաստատել, որ տեղեկատվական դաշտում առնվազն գոնե այս պահի դրությամբ հայկական կողմը
մեծ ամասամբ կարողանում է հասցնել անհրաժեշտ ուղերձները շատ մեծ լսարանին, բայց ինչպես հասկանում եք, նորից այստեղ շատ բան կախված է բուն ռազմաճակատում իրողությունից, այսինքն ռազմաճակատի իրողությունը չեմ ուզում ասել, որ ստորադասում է դրակատվականը, բայց ըստ էության մենք այդպիսի իրավիճակ ունենք, որ շատ կարևոր է, թե այնտեղ ինչ է տեղի ունենում, եւ դրանից բխած մեր դեկատվական քաղաքականությունն էլ է ավելի ազդեցիկ կամ հակառակը։ Ինչ շեշտադրումներ պետք է արվեն։ Ես կարծում եմ, որ գլխավոր ուղերձը, որ այս պահին պետք է հասցնի, որովհետեւ մնացած բոլորը ըստ էության ոչ մի խոշոր հաշվով արժեք չունեն, հա, ժողովրդավարություն, ինչ ժողովրդավար են, նրանք ավտորիտար են եւ այն, սրանք այս ամեն ինչը որևէ բան չունեն եւ այսինքն նորություն չէ, որ հայտնում են, դա ոչինչ չի փոխում։ Միակ ազդեցիկ ուղերձը, որ կարծում եմ հայկական կողմից պետք է գնա եւ նաեւ պետական մակարդակով պետք է գնա, հետեւյալն է, որ մենք այստեղ այս պատերազմում ըստ էության պայքարում ենք ահաբեկչություն տարածման դեմ։ Այսինքն սա հստակ արձանագրված է Մակրոնի կամ ռուսական հետախուզական ծառայության պետի մակարդակով, այլ փաստեր էլ կան, չէ՞, եւ սա փաստեր նշանակում է պայքար ոչ միայն Հայաստանի եւ հայերի համար, այլ նաեւ պայքար տարածաշրջանային անվտանգության, ահաբեկչության սփռման եւ վերջապես ուրեմն ընդհանրապես անվտանգային համակարգի փոփոխման դեմ։ Եթե անվտանգային համակարգը փոփոխվի, մենք ականատես կգնենք ոչ միայն Հարավային Կովկասի մերձավոր արևելքացմանը, այլ նաև ականատես կգնենք, որ սա շատ կարող է արագ տարածվել Եվրասիայի այլ տարածաշրջաններ, ընդ որում առաջին խոցելի թիրախներից մեկը, ինչպես հասկանում եք, Ռուսաստանն է լինելու, որտեղ ահաբեկչական, այսպես ասած, տեն միտումները կարող են շատ ավելի պարարտող գտնել, քան որ դրանք կարող են գտնել արևմտյան Եվրոպայում։ Հետևաբար ինձ թվում է, որ սա մեր գլխավոր ուղերձն է։ Միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ հայաստանյան կողմերի նմանատիպ դիրքորոշումը, մենք այստեղ պայքարում ենք ոչ միայն հայերի ու Հայաստանի անվտանգության համար, շատ հստակ ընկալելի պետք է դառնա մերձավոր արևելքի այն հանրույթների համար, խոսքս փոքրամասնությունների մասին է, ազգային կրոնական, որոնք որ զուրկ են պետականությունից եւ վերջին տարիներին իրենք էլ ըստ էության վտանգված են եղել նույն թուրքական ահաբեկչական ուրեմն գրոհների պատճառով, եւ կարծում եմ, որ ինքնին սա անկալելի իրենց համար, այսինքն սա անկալում որպես Հայաստան պետության պայքար բոլորի իրավունքների համար, բայց մենք պետք է հետեւական ջանքեր գործադրենք, որպեսզի սա դառնա նաեւ պետական քաղաքականություն, հաղթելով այսօր մենք դառնալու ենք հովանավորը տարածաշրջանային ասորիների, տարածաշրջանային ալկրոնական փոքրամասնությունների, եւ մենք կարող ենք լինել այդ հանրույթների խաղաղ գոյատևման եւ բարգավաճման երաշխավորներից մեկ։ Եվ սա, կարծում եմ, որ Հայաստանի հաղթանակի դեպքում Հայաստանի որպես նոր տարածաշրջանային պետության դիրքավորման առանցքային կետերից մեկը պետք է լինի։ Եվ վերջում օրս ձեր Facebook-յան էջում անդրադարձել եք ինֆորմացիոն վակուումին, որ ստեղծվել է Ադրբեջանում, եւ նշել եք, թե ինչպես են ադրբեջանցիները սոցցանցերում մի շարք հարցերի պատասխաններ ստանալու ակնկալիքով #-երով դիմում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Այդ առումով ինչ իրավիճակ է հիմա Ադրբեջանում։ Կարող եմ ասել, որ շատ բան չի փոխվել, միայն ավելի մի փոքր ավելի սաստկացել են այդ միտումները։ Ես ունեմ ասեմ, որ պետք է սրանց վերաբերել այնքան լրջորեն, ինչքան որ մենք ցանկանայինք, որ իրականություն լիներ, բայց այնուամենայնիվ սա խոսում փաստ է, որ Ադրբեջանում նախ ինֆորմացիոն վակուումի պատճառով կան դժգոհություններ ինքնին, եւ երեք էլ հատկապես սկսեցին նաեւ թիրախավորել առողջապահության նախարարին, պահանջելով վերջինիս տվյալներ վիրավորների եւ զոհերի մասին, ինչպես գիտեք, այն արգելված է դրա այդ ինֆորմացիայի հրապարակումը մինչև պատերազմական գործողությունների ավարտը, իսկ հասարակության մոտ նույնիսկ առանց որևէ այսպես հակաիշխանական բանի նկարտման պարզապես հարց է առաջում, ինչու են հայերը խոսում այն մասին, որ հերոս ունենք, մարդկանց, նրանք ովքեր որ հերոսացել են, նրանք ստանում են համապատասխան պարգևներ, պարգի են արժանանում հասարակության կողմից, մինչդեռ Ադրբեջանում փաստացի ոչ ոք որևէ մեկի մասին տեղյակ չի, այսինքն ոչ պարգևատրում կա, ոչ, այսինքն նորմալ այդ մարդկանց չեն ճանապարհում կամ նորմալ չեն տալիս այն, ինչ որ ինչին, որ իրենց իրենք արժանի են, հետեւաբար սա դժգոհությունների առիթ է դառնում։ Այս դժգոհությունները դեռևս չեն ձևավորում քրիտիկական զանգված, բայց եթե իշխանությունը դադարի ինչ որ վարքյան հետևականորեն մաքրել դաշտը, պահել ստերիլ, ապա այդ
դժգոհությունները կարող են վերաճել շատ ավելի լուրջ ընդվզման կամ շատ ավելի լուրջ բողոքի, ու չեմ ուզում ասել ակցիա, բայց առնվազն օնլայն տիրույթում դա հստակ դրսևորվում է, եւ այդ նշած ձեր նշած այդ հեշթեգերով պատասխան տուր մեզ եւ այլն, դրա ամենալավ օրինակն է, որ ըստ էության դա խրախուսվում էր իշխանության կողմից կամ չէր խոչընդոտվում դրա տարածումը, մեկ էլ այն պահին, երբ որ այն սկսեց դառնալ անվերահսկելի եւ սկսեց հակա իշխանական, ինչպես հուլիսին տեղունեցած ցույցը օրինակ, շատ դրան շատ նման էր տիպաբանորեն, դա խոսում է այն մասին, որ հասարակական դժգոհություններ այնուամենայնիվ կան եւ չեն կարող չլինել, որովհետեւ երբ որ դու անընդհատ բարձրացնում ես հերթաբանության աստիճանը եւ ակնկալում ես, որ հասարակությունը դրան պետք է վերաբերվի սատարումով, դու նաեւ հասարակությանը պետք է անպատասխան ինֆորմացիա տաս, այդ ինֆորմացիան շատ ժամանակ այդ հրապարակված լուսանկարներ, տեսանյութեր եւ այլն, նրանք չեն համապատասխանում իրականությանը, մարդկանց մոտ ավելի շատ անում են հարցերը եւ շատ ավելի դժվարանում է այդ ստերիլ միջավայրը պահելը, դեռևս իշխանությունային Ադրբեջանի դա ստացվում է երկարակտեւ, եթե երկար ավելի տև են պատերազմական գործողությունները այս փուլի գոնե, ապա սա ունի որոշակի պոտենցիալ վերաճելու շատ ավելի լուրջ գործ ունի։ Այս պահին մենք խոսում ենք միայն սաղմերի մասին։ Ինչու այս փուլի գոնե, որովհետև կարծում եմ, որ ներկայումս 21-րդ դարում տվյալ ինտենսիվությամբ, որ ունենք հիմա, այդպիսի ինտենսիվությամբ պատերազմական գործողությունները մեկ փուլով չեն կարող ընթանալ, գոնե տիպաբանորեն, գուցե սա բացառություն լինի, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ ոչ, մենք տեսնում ենք դրա դարձյալ փոփոխությունները, այդ միտումները, եւ եթե ռազմաճակատի գիծը չլինի այնպիսին, որ բավարարի կողմերից որևէ մեկին, այդ պատերազմական գործողությունները շատ մեծ հավանականությամբ նորից վերսկսվում են, դրա համար ես կարծում եմ, որ այս փուլում ջախջախիչ պարտություն որևէ կողմը չի կրելու, հետևաբար այն հստակ ունի տենդենս դառնալու, այսպես ասած, միայն մի փուլը, մի արարը դրա, ընդ որում ուզում եմ ֆիքսեմ, որ խոսքը բնավ միայն ռազմական, բուն ռազմական գործողությունների մասին չէ, պատերազմ բառի լայն իմաստը։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։